Անվավերը այն ոչ իրավաչափ իրավական ակտը, որ ընդունվել է. Ա. օրենքի խախտմամբ, այդ թվում օրենքի սխալ կիրառման կամ սխալ մեկնաբանման հետևանքով, Բ. կեղծ փաստաթղթերի կամ տեղեկությունների հիման վրա, կամ եթե ներկայացված փաստաթղթերից ակնհայտ է, որ ըստեղության պետք է ընդունվեր այլ որոշում։ Ոչ իրավաչափ վարչական ակտը կարող է անվավեր ճանաչվել այդ ակտն ընդունող վարչական մարմնի կամ դրա վերադաս մարմնի կողմից, ինչպես նաև դատական կարգով։ Վարչական կարգով բողոքը կարող է ներկայացվել ակտն ընդունած վարչական մարմին կամ դրա վերադաս վարչական մարմին։ Վարչական բողոքը կարող է բերվել Ա. վարչական ակտը ուժի մեջ մտնելու օրվանից 6 ամսվա ընթացքում, Բ. վարչական մարմնի կողմից գործողություն կատարելու օրվանից 1 ամսվա ընթացքում, Գ. վարչական մարմնի կողմից անգործություն ցուցաբերելու օրվանից 3 ամսվա ընթացքում, Դ. գրավոր վարչական ակտում դրա բողոքարկման ժամկետը նշված չլինելու դեպքում, վարչական ակտի ուժի մեջ մտնելու օրվանից 1 տարվա ընթացքում։ Վարչական ակտի անվավերության պահանջով հայցը կարող է ներկայացվել դատարան վարչական ակտն ուժի մեջ մտնելու պահից երկամսյա ժամկետում։ Սակայն այն դեպքերում, երբ վարչական ակտը կամ վարչական ակտ չընդունելը բողոքարկվել է վարչական կարգով, դատարան դիմելու համար սահմանված ժամկետները հաշվարկվում են վարչական բողոքի քննության համար սահմանված ժամկետների ավարտից հետո։